Իջեցրեք բարձր խոլեստերինը շատ պարզ արագ մեթոդով։ Արյան մեջ ցածր խտության լիպոպրոտեինների կամ վատ խոլեստերինի բարձր մակարդակը կարող է աղտոտել զարկերակները ճարպային վահանիկներով, խանգարելով արյան հոսքը դեպի կենսական նշանակություն ունեցող օրգանները։ Այս ամենի հետևանքները կարող են շատ վտանգավոր լինել և անգամ դառնալ մահվան պատճառ։ Ուստի օրգանիզմում խոլեստերինի պարունակության ցուցանիշը վերահսկողության տակ պահելը շատ կարևոր է յուրաքանչյուրիս համար։ Գիտնականների խոսքով խոլեստերինն արտադրում է մարդու լյարդը, սակայն դրա պաշարները կարող են աճել սխալ սննդակարգի պատճառով։ Ուստի վտանգավոր անոթային խնդիրների զարգացման հավանականությունը նվազեցնելու համար հարկավոր է հետևել որոշ օգտակար խորհուրդների։ Ձեզ ենք ներկայացնում այդ խորհուրդները, որոնց հետևելն օգնում է նվազեցնել բարձր խոլեստերինի մակարդակն ու պահել այն վերահսկողության տակ։ Օգտագործել օմեգա 3 ճարպաթթուներ։ Օմեգա 3 ճարպաթթուներով հարուստ մթերքը չի կարող դուրս բերել օրգանիզմից վատ խոլեստերինը, սակայն նպաստում է զարկերակային ճնշման նվազմանը։ Հասուն տղամարդկանց խորհուրդ է տրվում օրեկան մինչև 1.6 գրամ օմեգա 3 ճարպաթթուներ օգտագործել, իսկ կանանց մինչև 1.1 գրամ։ Այս տարերի հիանալի աղբյուրն են յուղոտձկները, ինչպես նաև կտավատի սերմերը, հունական ընկույզը, ձիթայուղն ու կտավատի յուղը։ Օգտագործել լուծվող մանրաթելերով հարուստ մթերք։ Լուծվող մանրաթելերը շատ օգտակար են օրգանիզմի համար։ Դրանք մեծ քանակությամբ պարունակվում են խնձորի ու հատապտուղների մեջ և օգնում են նվազեցնել խոլեստերինի կլանումն արյան մեջ։ Օգտագործել շիճուկային սպիտակուց։ Այս սպիտակուցը պարունակվում է պրոտեինային փոշիների, կոկտեյլների, յոգուրտների, կաթնաշորի և սննդամթերքի այլ տեսակների մեջ։ Շիճուկային սպիտակուսը նվազեցնում է վատ խոլեստերինի մակարդակն ու զարկերակային ճնշումը։ Ուստի այն սննդակարգում ներառելը կարող է շատ օգտակար լինել։ Խուսափել տրանսպաճարպերից։ Նման ճարպերը, որոնք պիտակի վրա հաճախ նշված են լինում որպես մասամբ հիդրոգենազացված բուսական յուղեր, բարձրացնում են ընդհանուր խոլեստերինի մակարդակը։ Տրանսպաճարպը հաճախ են պարունակվում մարգարինով պատրաստված թխուկների և քաղցրավենիքի մեջ։ Ուստի մասնագետները խորհուրդ են տալիս խուսափել պատրաստի հրուշակեղենից, իսկ սաստիկ ցանկության դեպքում ինքնուրույն պատրաստել դրանք օգտագործելով միայն բնական բաղադրիչներ։ Մասնագետների խոսքով սննդակարգից տրանսճարպերի բացառումը զգալիորեն նվազեցնում է խոլեստերինի մակարդակի բարձրացմամբ պայմանավորված առողջական լուրջ բարդությունների զարգացման հավանականությունը։ Նվազեցնել սննդակարգում հագեցած ճարպերի քանակությունը։ Մասնագետների խոսքով մեծ քանակությամբ ճարպերով հարուստ կաթնամթերքը, ինչպես նաև կարմիր միսը, համարվում են սննդակարգում հագեցած ճարպերի գլխավոր աղբյուրը։ Դրանք բարձրացնում են ընդհանուր խոլեստերինի մակարդակը, ուստի նման մթերքը հարկավոր է օգտագործել խիստ չափավոր, հագեցած ճարպերի քանակությունը սննդակարգում նվազեցնելը թույլ կտա նվազեցնել նաև ցածր խտության լիպոպրոտեինների մակարդակն ու խուսափել մի շարք առողջական խնդիրների զարգացումից։ Մի օգտագործեք սերուցքային կարագ, մարգարին ու ճարպ։ Ընտրեք յուղեր, որոնք պարունակում են մոնոհագեցած ու մոնոչհագեցած ճարպաթթուներ։ Դրանք առկա են ձիթայուղի, նշի յուղի ու կունջութի յուղի մեջ։ Օմեգա 3-ը օգնում է կանխել աթերոսկլերոզի զարգացման ռիսկը։ Այդ ճարպաթթուները առկա են սաղմոնի, թյունոսի, իշխանի, ավոկադոյի, կտավատի սերմերի, ընկույզի, լոբու, կանաչ տերևավոր բանջարեղենների մեջ։ Օգտագործեք հնարավորինս քիչ քաղցր։ Քաղցրը պարունակում է բավականին շատ ածխաջրեր, որը կարող է հանգեցնել աթերոսկլերոզի, բարձր զարկերակային ճնշման ու ճարպակալման։ Բջջանյութը կօգնի կառավարել արյան ճնշման մեջ խոլեստերինի մակարդակը։ Օգտագործեք հնարավորինս շատ մրգեր, բանջարեղեններ ու լոբի,
խնձոր, ցիտրուս, գարի, ընկույզ, թունավոր կաղամբ, գունավոր կաղամբ, կարտոֆիլ, գազար։ Կանանց խորհուրդ է տրվում օրական օգտագործել 21-ից 25 գրամ բջջանյութ, տղամարդկանց 30-ից 38 գրամ։ Օգտագործեք հնարավորինս քիչ աղ։ Աղը կարող է նպաստել արյան բարձր ճնշմանը ու խցանել զարկերակները։ Ազատվեք ստրեսից։ Շարունակական ստրեսը կարող է հանգեցնել քրոնիկ բորբոքման, ինչպես նաև բարձրացնել աթերոսկլերոզի զարգացման ռիսկը։ Զբաղվեք սպորտով, յոգայով, լսեք երաժշտություն ու դիտեք ֆիլմեր։ Շատ օգտագործեք թարմ մրգեր, բանջարեղեն, խուսափեք կենդանական ծագում ունեցող սննդամթերքից, կանոնավոր կատարեք ֆիզիկական վարժություններ, շաբաթական առնվազն 3 անգամ 20-ից 40 րոպե տևողությամբ, զբոսնեք հեծանիվ, քշեք, պարեք, զբաղվեք լողով, եղեք ակտիվ, հրաժարվեք ծխելուց։ Առողջությունը պահպանելու համար այս խորհուրդները բժիշկներից հաճախ կարելի է լսել, որը խիստ անհրաժեշտ է դառնում հատկապես բարձր խոլեստերին ունեցողների համար։ Հայտնի է, որ խոլեստերինի մեծ մասը սինթեզվում է օրգանիզմում, սակայն ճարպոտ սնունդ օգտագործելու կամ ծխելու, չմարզվելու դեպքում խախտում է օրգանիզմում խոլեստերին կրողների հավասարակշռությունը։ Խոլեստերինից են սինթեզվում այնպիսի կարևոր հորմոններ, ինչպիսիք են էստրոգենն ու տեստոստերոնը, վիտամին D-ն, ինչպես նաև այն ապահովում է բջիջների առողջությունը։ Մասնագետները նշում են, որ խոլեստերինի մեծ մասն առաջանում է լյարդում, և որոշ դեպքերում դրա բարձր մակարդակն արյան մեջ պայմանավորված է ժառանգաբար, իսկ խոլեստերինի մակարդակի բարձրաստումն առավելապես կախված է սննդից, որը կարող է աթերոսկլերոզի զարգացման պատճառ դառնալ։ Խոլեստերինի բարձրաստումն արյան մեջ հնարավոր չէ զգալ։ Այն որոշվում է միայն արյան լաբորատոր հետազոտությամբ։ Ըստ հետազոտությունների, խոլեստերինի մակարդակով կարելի է պատկերացում կազմել սրտմկանի ինֆարկտի զարգացման վտանգի մասին։ Բժիշկները նաև նշում են, որ սրտմկանի ինֆարկտի զարգացման վտանգը պայմանավորված է ոչ միայն խոլեստերինով, այլև մի շարք այլ գործոններով։ Ծխելը, պասիվ կենսակերպ վարելը, ոչ օգտակար սնունդը, ուստի հաճախ բժիշկները խորհուրդ են տալիս ճիշտ սննդակարգ, վնասակար սովորություններից հրաժարվում և մարզանքը։ Խանգարված խոլեստերինի ժամանակ մասնագետները խորհուրդ են տալիս օմեգա 3 չհագեցած ճարպաթթու ձկան յուղ, որը կա նաև բուսական յուղերի, կտավատի յուղի, ինչպես նաև ընդեղենի մեջ։ Օգտակար է նաև խնձորը, վարսակը, սխտորը, սմբուկը։ Խնձորի պտղամսում պարունակվող պեկտինային նյութերը ոչ միայն դանդաղեցնում են ճարպերի յուրացումը, այլև նվազեցնում հագեցված ճարպաթթուների քանակությունը։ Խնձորը նպաստում է կալցիումի յուրացմանը և հետևաբար խոլեստերինի և ճարպերի մակարդակի իջեցումն արյան մեջ։ Վարսակի սերմի արտաքին շերտը հակախոլեստերինային հատկություն ունեցող մթերքների ցանկում է։ Վարսակի ձավարը, փաթիլները և նույնիսկ ալյուրն իջեցնում են խոլեստերինը բաղադրությունն արյան մեջ, ինչպես պեկտին պարունակող խնձորը, տանձը, սերկևիլը, սալորը։ Բժիշկները շեշտում են, որ սխտորի, մանանեխի և ծովաբողկի հետ հալչում են նույնիսկ խոզի ճարպը և այլ ճարպ պարունակվող մթերքներ։ Սրտի իշեմիկ հիվանդություն և սրտանոթային ռիսկի գործոններ չունեցող մարդկանց ընդհանուր խոլեստերինի մակարդակը նորմայում ըստ մասնագետների պետք է լինի մինչև 5.1։ Նշում են նաև, որ գազարը, լոլիկը, ոլորը, ձուկը, ընդեղենը իջեցնում են խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Ամերիկացի գիտնականների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ այն մարդիկ, ովքեր օրական միջին հաշվով կերել են 60 գրամ ընկույզ, կապ չունի տեսակը, արյան մեջ խոլեստերինը կազմել է 5%, իսկ եթե օրական ընդամենը կես բաժակ եփած ոլոր ուտեք, ապա 3 շաբաթ անց վատ խոլեստերինի մակարդակը կիջնի 20%-ով։ Ըստ ուսումնասիրությունների, օրական ընդամենը 2 գազար ուտելու դեպքում 2 ամիս անց վնասակար խոլեստերինի մակարդակը կնվազի 15%-ով։
Ըստ ժամանակակից պատկերացումների, բադրիջանը ակտիվացնում է սրտմկանի աշխատանքը, նվազեցնում է խոլեստերինի մակարդակը, եթե այն բարձր է արյան մեջ և լյարդում, կանխարգելում է անոթների խցանումը, թրոմբների առաջացումը, հեռացնում է օրգանիզմի ծավալնորդ հեղուկը, նպաստում է աղային նստվածքների տրոհմանը, օգտակար է հևոցի այտուցվածության, հոդատապի, նվազեցնում է ցավերի դեպքում։ Ընդհանրապես դառնություն պարունակող բույսերը ունեն խոլեստերին լավ և վատ փոխադրամիջոցների փոխհարաբերակցությունը կարգավորող և հակասկլերոզիկ հատկություններ։ Այժմ ներկայացնում ենք մեզ ձեզ մի դեղատոմս, որի հեղինակը բուլղարացի բժիշկ Արսեն Դոդևն է։ Մեկական ճաշի գտալ կարմիր խաղողի գինի, խնձորի տնական քացաղ և ձիթապտղի վուշի կամ արևածաղկի յուղ լցրեք կիպ փակվող տարայի մեջ, ավելացրեք 3 միջին ատամիկ տրորած սխտոր, լավ խառնեք 3-ից 5 ժամ թրմեք, 1 ճաշի գտալ խառնուրդը լուծեք 200 մլ տաք ջրի մեջ, խմեք նախաճաշից, ճաշից, ընթրիքից 30 րոպե առաջ։ Այս դեղատոմսը շատ օգտակար է բարձր խոլեստերին ունեցող անձանց։ Դեղատոմսի յուրաքանչյուր բաղադրիչն ունի իր կոնկրետ դերը։ Քացախը լուծում է հնացած բջիջների թափոնները և արյան հոսքի մեջ գտնվող որոշ այլ մասնիկներ։ Գինին ունի հակաօքսիդանտ հատկություններ, իսկ սխտորը հակաբակտերիալ, հակավարակային և արյունը հեղուկացնող հատկություն։ Բուսայուղերը պարունակում են չհագեցված ճարպաթթուներ։ Եթե մրգային և բանջարեղենային աղցանները համեմում եք բուսայուղով, ապա ավելացրեք նույն քանակությամբ խնձորի կամ խաղողի քացաղ։ Ծովաբող, 1 թեյի գտալ արմատի քերուկը հարեք 50 մլ թթվասերի հետ, կերեք մեկական ճաշի գտալ, օրը 3-ից 4 անգամ ուտելու ընթացքում։